Ոչ այնքան հաճելի լուր այն ապաստան հայցողների համար, ովքեր չեն տիրապետում անգլերեն լեզվին։ Նախկինում Immigration-ը ապաստան հայցողներին տրամադրում էր թարգմանիչ։ Սկսած 2023 թվականի սեպտեմբերի 13-ից դուք, եթե ներկայանում եք ապաստանի հարցազրույցի, պետք է ձեզ հետ տանեք ձեր թարգմանչին։ Ընդ որում, ձեր փաստաբանը չի կարող լինել ձեր թարգմանիչը։ Թարգմանիչ չի կարող լինել այն անձը, ով ձեր գործով հանդես է գալու որպես վկա։ Թարգմանիչ չեն կարող լինել ձեր երկրի պետական մարմինների ներկայացուցիչները։ Եվ ի վերջո, չի կարող թարգմանիչ հանդես գալ այն անձը, ով ևս ունի ապաստանի գործ, ում դեռևս չեն կանչել հարցազրույցի։ Եթե դուք առանց թարգմանչի ներկայանաք հարցազրույցի, ապա օֆիսերը կարող է համարել, որ դուք հետամուտ չեք եղել ձեր դիմումին, և ձեր գործը կարող է պարզապես ուղարկել էմիգրացիոն դատարան։